Այս նախագծի ընթացքում մենք իրականացնում ենք սրտի հերձում։ Նպատակն է նախագծային աշխատանքը դարձնել ոչ միայն ուսուցողական, այլ նաև հետաքրքիր և հիշվող։ Սիրտը մարդու օրգանիզմի ամենակարևոր օրգաններից մեկն է և այն անընդհատ աշխատում է, առանց դադարի, ուղղելով արյուն ամբողջ մարմնով։ Դասագրքերում մենք միշտ տեսնում ենք նկարներ, մասերի անվանումներ և ֆունկցիաներ, բայց այս նախագիծը մեզ հնարավորություն տվեց այս ամենին մոտենալ ավելի գործնական ձևով։ Ուսումնասիրության ընթացքում մենք ուշադրություն ենք դարձրել սրտի արտաքին և ներքին կառուցվածքի հիմնական մասերին։ Մենք փորձել ենք հասկանալ, թե ինչպես է արյունը շարժվում սրտով, ինչ դեր ունեն սրտի տարբեր բաժիններ և ինչպես են դրանք միասին ապահովում մեր կյանքի համար անհրաժեշտ շրջանառությունը։ Այս դիտարկումները մեզ օգնեցին պատկերացնել, թե ինչքան համակողմանի և հիանալի համակարգ է սիրտը։ Այս աշխատանքը մեզ համար շատ գեղեցիկ և շատ հետաքրքիր փորձառություն էր։